Հասմիկ Մարգարյան, աուտիզմ հաղթարում ծնողական կազմակերպության հիմնադիր և աուտիզմ հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի անդամ։ Ուրեմն սկսեմ երկու բառով ինչ է աուտիզմը։ Աուտիզմը դա զարգացման ընդհանուր խանգարում է, որը ձևավորվում է երեխայի կյանքի առաջին 3 տարիներում, հնարավոր է արդեն ախտորոշել և ուղեկցում է անձին ողջ կյանքի ընթացքում։ Ցավոք պատճառները հայտնի չեն աուտիզմի առաջանալու և չունեն բուժում։ Այն ինչ որ կարող ենք անել այս երեխաներին, օգնել, զարգացնել կրթական ծրագրեր, իրականացնել ճիշտ կրթական ծրագրեր և իհարկե ունենանք լավ բժշկություն, ինչպես ցանկացած անձ կարող ունենալ ֆիզիկական խնդիրներ և դա պետք է հաշվի առնել, որպեսզի աուտիստը կարողանա այցելել բժշկական հիմնարկ։ Ինչպես սկսեց մեր գործունեությունը, մենք դեռ 2004 թվականին հիմնեցինք ծնողական կազմակերպությունը այս կազմով, հասկացանք, որ այն տարիներին իհարկե Հայաստանում շատ դժվար էր և հնարավոր չէր հիմնվել եղած ծրագրերի և եղած կրթության վրա և հասկացանք, որ պետք է ստեղծենք մերը նորը։ Եվ 2004 թվականին կազմակերպեցինք, ինքնակազմակերպեցինք և հիմնեցինք ծնողական կազմակերպությունը, սկսեցինք մեր աշխատանքները, համագործակցեցինք Գերմանիայի հետ, Ֆրանսիայի հետ և վերջիվերջո Ամերիկայի հետ, որտեղից և կարողացանք բերել մեր կիրառական վարքային վերլուծություն հիմնական ծրագիրը, որը ամբողջ աշխարհում ընդունված է որպես պետական և ամենաէֆեկտիվ ծրագիր, որ օգնում է երեխաների զարգացման գործում։ Այդպես 2004-ից 2007-ին մենք ունեինք, 6-ին արդեն ունեինք կենտրոն, որը գործում է դեր մասնավոր հիմունքների վրա, այդպես լայնանալով, մեծանալով, հանդիպելով շատ լավ մարդկանց, որոնք մեզ օգնում են որոշ-որոշ հարցերում, մենք կարողացանք մեծանալ, լայնանալ, բացվեցինք 5 երեխայով, 5 ծնողով, 5 ընտանիքեր օգտվում այդ սերվիսից, և 2012 թվականին արդեն առաջին հիգնոջ աջակցությամբ մենք կարողացանք ստանալ պետական աջակցություն և արդեն ձևավորվեց մեր հիմնադրամը և մեզ սկսեց օգնել կրթության նախարարությունը որոշակի մեծ ծախսեր վերցնելով իր վրա և աշակերտներին ֆինանսավորելով այս թերապիաները։ Ազգային հիմնադրամի հոգեբարձում, նաև ասեմ, որ ծնող եմ և արդեն 21 տարեկանային բալիկը, փոխանցել ենք բավականին երկար ու դժվար ճանապարհ, այսօր բավականին ուրախությամբ ասում եմ, որ Հայաստանում կա նմանատիպ կենտրոն, որտեղ որ հաճախում է իմ երեխան և որտեղ հաճախում են ևս այսօր 182 երեխա։ Երեխա ասած է, իհարկե դա հարաբերական է, մեր կենտրոնը բաց է 2 տարեկանից մինչև դե ամենամեծ շահառու մեր մոտ 35 տարեկան է, աշխատում ենք ճիշտ թերապիաները մատուցել ըստ տարիքային խմբերի։ Ասեմ, Հայաստանը ցավոք չի տարբերվում ամբողջ աշխարից աուտիզմի դեպքերի քանակությամբ և այսօր աշխարհում 1 աուտիստ է գալի 68 երեխայի, դա է ստատիստիկան այսօր համաշխարհային աուտիզմի դեպքերի։ Հայաստանը հատուկ ստատիստիկա այսօր չունի, ցավոք, քանի որ դեռ շատ բացեր ունենք և այս մի կենտրոնը շատ քիչ է, ինչքան էլ որ մենք չենք աշխատում, դեպքերը ցավոք շատ ավելի են, քանի թե որ մենք կարող ենք ընդունենք։ Դրա համար մենք ամբողջ աշխատանքը մեր հիմնադրամի տանում ենք ընդլայնվելու և մեծանալու և ըստ տարիքային խմբերի ճիշտ ծառայություն
ուղղությունները մատուցելու համար։ Այսօր մենք ունենք ոնց արվեստի թերապիաներ, որոնք որ շատ խրախուսվում են եւ աուտիզմի դեպքում մեծ հաջողության ենք մենք հասնում, ունենք այսպիսի երեխաներ շնորհալի, որ հանդես են գալի համերգներով, ունենք բարային բեմադրություններ, ունենք բարի թերապիա, ունենք արվեստի սենյակ, ունենք կերամիկայի դասընթացներ։ Իհարկե, այդ ամեն ինչը զուգահեռ արվում են պրոֆեսիոնալ վարքային թերապևտիկ դասընթացների շնորհիվ հնարավորություն ենք ստացել երեխաներին հասցնել այդ մակարդակին։ Բայց դե մնում է իհարկե մեր ապագան բավականին դժվարը, քանի որ մենք ենք, որ մեծանում են երեխաները ու հասկանում ենք, որ Հայաստանը դեռ պատրաստ չի պատշաճ ընդունել մեծահասակ աուտիստներին, եւ աուտիստներն էլ ոչ բոլորը պատրաստ են հասարակության մեջ ընդգրկվել եւ ներառվել։ Նրանք հատուկ ունենք, հատուկ իրանց կարիքների համար պայմանների կարիք ունեն, հատուկ վերաբերմունքի կարիք ունեն, եւ այս ամեն ինչի շնորհիվ նրանք կարողանան իրանց դրսևորեն, դառնան լիարժեք անդամ երկրի, աշխատեն, վերեն իրանց օգուտը։ Մենք մեր գերագույն նպատակը դա է, որ երեխաները մեծանալով ունենան իրանց զբաղվածությունը, ունենան իրանց աշխատատեղը, եւ ինչու՞ չէ, մեր կենտրոնը կարողա օրինակելով, այսինքն վերցնելով լավագույն օրինակները եվրոպական հաստատություններից, նրանք մասամբ ինքնաֆինանսավորման են անցել, եւ ունենալով այդ լավագույն փորձը մեծ ցանկություն ունենք այս ամեն ինչը Հայաստանում ունենանք։ Սոնա Պետրոսյանն եմ, ծնող եմ, իմ տղան 17 տարեկան է, ունի աուտիզմ ախտորոշում, ես նաև աուտիզմ ազգային հիմնադրամի Հայաստանի հոգաբարձուն եմ։ Ինչպես արդեն նշվել է, մենք երկար տարիներ ճանապարհ ենք անցել, եւ այսօր կարող ենք արձագանքել, որ մեծ հաջողությունների ենք հասել։ 2012 թվականից ունենք աուտիզմ ազգային հիմնադրամ, եւ մեր հոգաբարձուների խորհրդի մեծ մասը կազմում են ծնողները։ Այսինքն մեր կենտրոնը ղեկավարվում է ծնողների կողմից մեծ մասամբ, եւ այն ինչ որ արվում է մեր կենտրոնում, առաջին հերթին իհարկե շահառուների, մեր շահերն ենք մենք պաշտպանում, եւ ամեն ինչ անում ենք, որ մաքսիմալ քանակի երեխաներին եւ դեռահասներին մենք մեր ծառայությունները հասցնենք։ Եվ այսօր, ինչպես ասվել է, մենք ընդլայնվել ենք, ունենք 3 մասնաշենք, 3-ն է տրամադրված է Երևանի քաղաքապետարանի կողմից, բայց ցավոք տրամադրված է իհարկե պլատակի տեսքով, քանի որ այդ շենքերը չէին օգտագործվել սովետի փլուզումից հետո, եւ մենք մեծ ջանքեր ենք ներդրել, որպեսզի այդ շենքերը սկսենք վերանորոգել։ Սկսել ենք առաջին շենքից եւ տեղափոխվել ենք եւ սկսել ենք շահագործել 2015 թվականի հունվարի 1-ից։ Եվ այստեղ արդեն 180-ից ավել սան է գալիս, սակայն իհարկե շենքային պայմանները թույլ չեն տալիս բոլորին միաժամանակ ընդգրկել թերապիաների մեջ, եւ այդ պատճառով մենք աշխատում ենք մի քանի հերթափոխով։ Երկրորդ շենքը սկսել ենք վերանորոգել անցյալ տարի, եւ արդեն կարողացանք հայթայթել գումարներ, մոտավորապես 4/5-ը պահանջվող գումարի մենք արդեն հայթայթել ենք եւ պետական աջակցությամբ, եւ մեծ մասը մեր տարբեր բարերարների հայաստանյան եւ դրսի շնորհիվ։ 450,000-ից իվել կազմում է բյուջետը մեր շենքի վերանորոգման, քանի որ վերանորոգումը զրոյից է գնում, խողովակներից մինչ կտուր բոլոր աշխատանքները տարվում են զրոյից, եւ այդ 450,000-ից արդեն մոտավորապես 360-370,000 արդեն մենք ներենք դրել
եւ այս պահին մեզ մնում է 1/5-ը մոտավորապես, որպեսզի մենք հասնենք մեր նպատակին եւ շենքը լինի ավարտած եւ մենք հունվարից կարողանանք մտնել այդ շենքը։ Եվ արդեն ինչի համար է այդ ամենը արվում։ Մեր սաների 80 սան արդեն դեռահաս են եւ երիտասարդ։ Եվ այդ սաների համար մեր ծրագրերը պետք է լինեն տարիքային առանձնահատկությունները պետք է հաշվի առած լինեն, եւ մենք ունենք հերթագրվածներ եւ դեռահասներ եւ երեխաներ։ Մեր նոր շենքը տեղափոխվելուց հետո ինչ կկատարվի։ Մենք սպասողների ցուցակից փոքրիկ երեխաներ աուտիզմով, որոնք տարիներ ի վեր սպասում են, երբ պետք է ընդգրկվեն մեր ծրագրերի մեջ, կդառնան ներկա շենքի սաները։ Եվ այդ պիսով փոքր երեխաների միջև 13 տարեկան քանակը կրկնապատկվի։ Եվ մեր 80 դեռահասը եւ նաեւ 20-ից ի վեր դեռահաս, որ ունենք կրկին սպասողների ցուցակում, կդառնան 100 հոգի եւ կգնան նոր շենքը, որտեղ որ մենք կազմակերպելու ենք մասնագիտական ուսուցում։ Ինչը շատ կարեւոր է, մեր երեխաները պետք է ուսումնասիրեն մասնագիտություն, ինչը մենք արդեն սկսել ենք ներքա շենքում, սակայն չունենք շենքային պայման, որպեսզի ավելի լուրջ մակարդակով, ավելի ծավալուն աշխատանքներ տանենք այդ ուղությամբ։ Մենք կունենանք տարբեր դասարաններ, որոնք որ իրենցից կներկայացնեն աշխատանքային սենյակներ, եւ այնտեղ արդեն առանձնահատկությունները հաշվի առնելով ամեն երեխայի, մենք կունենանք տարբեր դասընթացներ, եւ մի երեխան կզբաղվի textile production-ով, մյուսը կզբաղվի փայտյայերի պատրաստման, հուշանվերների, եւ այսպես շարունակ։ Մենք կավագործություն ունենք, մենք ունենք art, մենք ունենք music, եւ այդպես շարունակ ամեն սենյակը կաշխատի, եւ ինչպես նշեցին իմ գոհեգաները, ապագայում ամեն սենյակը կդառնա ինքնաֆինանսավորվող մի հատ unit, որտեղ որ արդեն մեր ապրանքը կվաճառվի, եւ ամեն ինչ, ինչ մենք կարողանանք մեր վաճառքից գոյացնել, մենք կրկին կօգտագործենք մեր արտադրության համար։ Իսկ երրորդ շենքը, ցավոք սրտի, չենք էլ սկսել երրորդ շենքի վերանորոգումը, քանի որ նախ պետք է ավարտենք երկրորդը դեռահասների համար։ Երրորդ շենքը նախատեսված է արդեն չափահասների համար, որտեղ որ իրենք կանցկացնեն իրենց օրը որակով, կաշխատեն, արդեն ձեռք բերած մասնագիտության շնորհիվ իրանք այդ մասնագիտությունով կաշխատեն երրորդ շենքում, եւ այսպիսով մեր կենտրոնը կցածկի բոլոր 3 տարիքային խմբերը՝ երեխաներ, դեռահասներ, երիտասարդներ եւ արդեն չափահաս մարդիկ, որոնք որ կունենան աշխատատեղ, որակյալ կյանքի հնարավորություն, եւ կլինեն գնահատված եւ սիրված բոլորի կողմից, եւ կունենան մի տեղ, մի ակվայրը, որը կարելի է հաճախել Հայաստանում։ Քանի որ մեր երկրում նմանատիպ կենտրոն չկա ցավոք սրտի, եւ երեխան թե կարող է թերապիաների հնարավորություն գտնի տարբեր մասնավոր կենտրոններում, ապա դեռահասները եւ մեծահասակները չունեն հաճախելու ոչ մի վայր, եւ մենք պարտավոր ենք ստեղծել այդ վայրը բոլորի համար, եւ պարտավոր ենք նենց անել, որ իրենց պատշաճ եւ որակյալ արժանապատիվ կյանք պարգևել։